Բարի լույս, հարգելի հեռուստատեսի դիտողներ, կարծում եմ շատ-շատ ռետ արդեն արտնացել եք մեզ հետ միասին եւ ես ուզում եմ նախադասություն ասել, որ նավետը շատ է սիրում, օրինակ ավետը չի սիրում, երբ որ մենք վերադառնում ենք տաղավար եւ ես նշում եմ այդ մասին, հիշեցնում եմ։ Չեմ սիրում, այլ պարզապես դա կոչվում է հաղորդավարական զրյա մեջ։ Վերադարձանք տաղավար։ Եթե տեսնում են, որ վերադարձ, դիտեցին գովազ, է դիտեցին։ Վերադարձանք տաղավար։ Այն ինչ որ տեսնում են մարդիկ, ինձ թվում է պարզապես նպատակ։ Առաջ է, բայց շատ է սիրում։ Գիտեմ, կարող ես ասել։ Չէ, չեմ սիրում, միցակ սովորություն է, գիտես։ Գիտեմ, սիրում եմ, չէ, սովորություն է։ Վերադարձակ, ծաղավա։ Այո, լավ, ինչ է, միցակ մենք ձեզ հետ ենք։ Ներկայացնում ենք Սելի հեռուստատեսողներ Վան ստուդիայի տնօրեն Վահան Ղազարյանին, ասելով, որ Վան հեռուստաստուդիան արդեն երկրորդ անգամ համագործակցում է Armenia TV-ի հեռուստաընկերության հետ։ Առաջին ֆիլմը երկրաշարժի 20-ամյակիներ նվիրված, երկրորդ համագործակցության արդյունքում ծնվել է անկախության 20-րդ տարեդարձին նվիրված վավերագրական ֆիլմ, որն բաղկացած է Հայաստանի բոլոր 46 քաղաքների մասին պատմող վավերագրական ֆիլմերից։ Վահանը, Վան ստուդիայի տնօրենը այստեղ է, մենք ասում ենք ձեզ բարի լույս ու սկսում մեր առավոտյան նախազրույցը։ Նախ, Վահան ջան, մետեո կախվածություն կա ձեզ, մեկ է անձրև է գալիս արև, հա, կա կախվածություն, չէ, կա կախվածություն, կախվածություն կա, օրինակ այսօր մի քիչ թախծոտ է, այս պահին չնայած նկարանախումբը ծաղկաձորում է աշխատում, բայց իրենց այդքան չի խանգարում։ Ես երկրորդ ֆիլմը ավարտվել է արդեն։ Երկրորդ ֆիլմը մնացել է մի երկու մարզ նկարահանումներ, նկարահանումներն ավարտել եւ վերջում Երևան քաղաքում նկարահանումները, քաղաքում իրականացված է նկարահանումները, ուղղակի կա վարչապետի հետ հարցազրույց պայմանավորված, Հայաստան Հանրապետության նախագահի մամուլի գրասենյակի հետ հարցազրույց պայմանավորված, իրենք մի քիչ ուշ են այդ հարցազրույցները կազմակերպելու, էլի մնացել է այդ հարցազրույցները պրոտոկոլային։ Վահան, փաստորեն 26, մոտ 26 մարզերում նկարահանումներ եք, հա, անցկացնում 11։ Մենք Հայաստանի Հանրապետությունում ուրեմն ունենք 11 մարզ, 10 մարզ ունենք, 1 մարզը Երևան քաղաքը որպես նաև մարզ է դիտվում, եւ այնպես է 10 մարզ, ասենք Շիրակի մարզ, 46 քաղաք։ 46 քաղաք։ Իսկ 12 մարզերից է ֆիլմը պահկացած, ուրեմն առաջին մասը պատմելու է Հայաստանի Հանրապետության մասին, որտեղ նաև ընդգրկված է լինելու Արևմտյան Հայաստանը նույնպես, առաջի սերիայի մեջ, իսկ մնացած սերիաներն արդեն պատմելու է Երևան քաղաքի մասին եւ մարզերի մասին։ Պաստորեն, ֆիլմը ընդհանուր առմամբ ավելի պատմական բնույթ է կրելու։ Ֆիլմը այս 20 տարիների ընթացքում մենք ինչ ենք ձեռք բերումներ ենք ունեցել, անկախության 20 տարիների ընթացքում, եւ նաեւ ավելի շատ ներկայացում է մեր ուրեմն քաղաքների մարզերի մշակույթները, որոնք շատ տարբեր են իրարից, ասենք Շիրակի մարզի մշակույթը Լերիվայլը, ասենք Լոռու մարզինը կամ Քեղարքունիքինը Լերիվայլը, սկսած բարբարներից, վերջացրած մինչև բարբարների մասին կոթողներից, ու մենք ֆիլմում, որպեսզի ֆիլմը ավելի հաճույքով նայվի, մենք փորձել ենք բարբարներին, ասենք եթե ապարանում են նկարանումները իրականացվում, մենք պահել ենք ապարանի բարբարը, փորձել ենք բնակիչների հետ այնպիսի մարդկանց հետ հանդիպել, ովքեր որպեսի կոլորիտը պահելու։ Հեռուստաստուդիա, Վահան, ինչ է մատուցում, ինչ ծառայություններ է, որ ասեն հեռուստաստուդիա։ Վահան, հեռուստաստուդիան զբաղվում է արտադրությամբ, այսինքն մենք հիմնականում արդեն 3 տարի համագործակցում ենք Արմենիա հեռուստաընկերության ժամ լրատվականի հետ, այս արդեն 3-րդ տարին է, ու արտադրում ենք նաև հաղորդումներ եւ ֆիլմեր, գովազներ, նաև թե յուրաքանչյուր ամեն ինչ մեդիական, մեդիա, մենք տեխնիկապես որևէ խնդիր չունենք, տեխնիկապես լիարժեք պատրաստ ենք, ունենք մոտ 4 մոնտաժային սեղաններ, թվային ահագին, հասկանալի է, այն ամեն ինչը ինչ անհրաժեշտ է որակյալ արդյունքում։ Իսկ համագործակցություն Արմենիայի հետ, օրինակ, ինչ է նշանակում ֆիլմը, նկարում եք դուք, ինչով է օգնում Արմենիան, ինչպես եք համագործակցում լուսաբանումը, թե Արմենիա հեռուստաընկերությունը հանդիսանում է, նախ մի հատ շնորհակալություն հայտնեմ Արմենիա հեռուստաընկերությանը, Արմենիա հեռուստաընկերությունը ուրեմն ինֆորմացիոն հովանավորն է ֆիլմի, ես երկրորդ ֆիլմն է, որ Արմենիա հեռուստաընկերության եթերով հեռարձակվում է, եւ նաեւ ինֆորմացիոն հովանավորն է։ Ամբողջովին ֆիլմը 20-ամյակի նվիրված, երկրաշարժի գնացել է, երկրաշարժի 20-ամյակի դեկտեմբերի 7-ին հեռարձակվել է, ու արդեն ամեն տարի դեկտեմբերի 7-ին հեռարձակվում է, ես արդեն 3-րդ տարին է հեռարձակվել Արմենիայի եթերով ծերկեր ֆիլմը, եւ նաեւ նորից Արմենիա հեռուստաընկերությունը եղել է ինֆորմացիոն հովանավոր ֆիլմի թե նկարանումների ընթացքի ժամանակ, թե արդեն եթերը, մինչև եթերը հեռարձակվել է։
Այս ֆիլմը նույնպես Արմենիա հեռուստաընկերությունը ինֆորմացիոն հովանավորն է եւ նաեւ ցուցադրվելու է Արմենիա հեռուստաընկերության սեպտեմբերի 21-ին սեպտեմբերի 21-ին առաջին դիտողը հա կարող եք պրեմիերան դիտել ինքը անուն խորագին ունի վերածնունդ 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 հա ուրեմն ֆիլմից հատվածներ շատ է հերարցակվել ժամլերատվականով մենք որտեղ որ նկարաններ ենք իրականացրել այդ մասին միշտ խոսել ենք Արմենիա հեռուստաընկերությամբ ժամլերատվականով հատվածներ շատ են հերարցակվել վահան ինքն դուք ո՞ր մարզն եք ներկայացնում եւ ո՞ր մարզն եք ներկայացնում եւ եղել է տարբերակ որ այդ մարզը շատ ավելի գունագեղ եք ներկայացնում ես ներկայացնում Շիրակի մարզը Գյումրի քաղաքը բայց չկա նման բան չկա որ Գյումրին առանձնահատուկ է չկա նման բան ներկայացած մենք կարող ենք ասա հասնել չէ իսկ ինձ հետաքրքիր է օրինակ այդ մարզեր որ գնում եք նկարահանումների դուք ինչ որ մարդկանց ընդգրկում եք պատահական մարդկանց հենց նույն է ուրեմն մարզերում ունեն մարզային հեռուստաընկերություններ մենք մինչև մարզ գնալը մարզային հեռուստաընկերություններով հայտարարություններ են տալիս որ ձեր քաղաքում նկարա ձեր մարզում լինելու է նկարանախումբը քաղաքներով որ քաղաքը ասենք երկու կամ երեք օր հա նախորդ տեղյակ ենք պահում որպիսի ովքեր որ ասելիք ունեն ուրեմն այդ ժամանակահատվածում գիտենան որ քաղաքում ինչ նկարահանում է իրականացվում փորձեն իրենց ասելիքը մոտենալ ասել բացի այդ քանի որ մենք համագործակցում ենք նաև մշակութային, ասենք օրինակ քաղաքապետարանի մշակույթի բաժին կամ մարզպետարանի մշակույթի, նաև այո, նաև իրենք են աջակցում, որպեսզի մենք հանդիպենք նմանատիպ մարդկանց հետ, ասենք ամենահին բնագիճը տվյալ համայնքի օրինակի համար, իրենք աջակցում են, որպեսզի մենք այդ մարդու հետ գտնենք եւ հարցազրույց վարենք։ Լավ, շնորհակալ։ Սիրելի ռեժիսոր, մենք ունենք հնարավորություն հիմա դիտելու հատված Վան հեռուստաստուդիայի եւ Արմենիա հեռուստաընկերության համատեղ մի աշխատանք, որը կներկայացվի ամբողջությամբ սեպտեմբերի 21-ին եւ Վերածնունդ կոչվող ֆիլմը։ Համեցեք փոքրիկ հատված։ We'll be right back.
Ea ținând de septembrie 21-ին կլինի, եթե ճիշտ եմ ընկալում, եթերում Armenia Hrusta ընկերության, Վան Հրուստա ստուդիայի տնորենն է այսօր մեզ հետ, Վահան Ղազարյանը, ով արդեն երկու Հրուստա ֆիլմ է ներկայացրել այս Հրուստա ընկերության եթերում։ Դուք շփվել եք ոչ մայրաքաղաքային վիճակի հետ, ինչպիսին են մեր այսօրվա քաղաքները, որովհետև հիմնականում Երևանակենտրոն է ամեն ինչ։ Եթե ճիշտ նայենք, եթե ազնիվ նայենք, մշակույթը, առևտուրը, չգիտեմ, ամեն ինչը ցավոք սրտի, ուրեմն սխալ մի կետում է կենտրոնացել։ Մենք շփվելով քաղաքների, մեր հայազգը տեղ քաղաքներ մենք ունենք, որ շատ միամիտ են, շատ հասարակ են, ու ես չեմ է պատկերացնում, որ իրենք կարողանան օրինակ Երևանում ապրել, միանշանակ չեն կարողանա ըստ իս իրենց այդ բնավորության, Երևանցին մի քիչ այլ բնավորություն ունի։ Եթե այդ քաղաքները միամիտ են, Վահան ջան, այսինքն ճիշտ հակառակն է Երևանյան պատկերը, Երևանյան այստեղ խորամանկ են, ոչ թե խորամանկություն, այլ արդեն Երևանցին այլ կերպ է կյանքին նայում, ավելի ուժեղ է դիմացկում, ոչ թե այստեղ խորամանկության մասին են, ըստիս ուժեղ ու դիմացկուն են մարդիկ, ովքեր ապրում են այլ քաղաքներում, հերո կենտրոնում, չէ, իրենք ավելի հանգիստ ու թեթև են ամեն ինչին նայում, ամեն ինչին ավելի մեծ բան է, ամեն ինչին ավելի թեթև են նայում, բայց օրինակ Երևանի բնակիչը չի կարող, որ չգնա աշխատանքի, առավոտ վեր չգնա, կամ վասկի մեջ չլինի, այստեղ մեծ քաղաքներում նամանավանդ ռուսերեն մի հատ պարկա տեմպի մեջ են ապրում, պետք է հասցնեն, այնտեղ չկա էլի այդ խնդիրը, այսինքն քաղաքներ կան, որ չկա այդ խնդիրը։ Մի իտալացի շատ հայտնի վավերագրող ասում էր, որ Երևանում շատ արագ մարդիկ անդադար ինչ-որ տեղ շտապում են, որ գնա սեմը չկաչեցնեն, հետո արևածաղկի սերմ կերևազրկեն։ Հիմնականում մեր զբաղվածությունն է, էլի շատ արագ վազում ենք, բայց ուր չգիտենք, այդպեսի մի արտահայտություն կա, ասում են գնում եմ գործերով, բայց իրականում ոչ մի գործ չկա անելու։ Վան, անկախության գաղափարը ինչպես է նաև տրվում ֆիլմում, տվյալ մարզի, տվյալ քաղաքի բնակչին հարցրվում է, ինչ է քեզ համար անկախություն, ազատությունը, 20 տարեկան արդեն չափահաս տարիքի անկախությունը։ Անկախությունը դե շատ կարևոր բան է, ու այդ հարցվում է, իհարկե հարցվում է, եւ բոլորի համար է կարևոր, նամանավանդ այն մարդիկ, ովքեր որ ավելի տարեց են, ավելի շատ, այսպես ասած, կյանք տեսած են, իրենք շատ են գնահատում անկախությունը, ու այդ բոլոր դժվարություններին նայում են շատ նորմալ երևույթ, ու իրականում այդ նորմալ երևույթ է 20 տարեկան անկախ հանրապետության համար, այս դժվարությունները պետք է լիներ, բայց պարտա չէր կարող միանգամից լինել, այնպես թե երիտասարդությունը հասկանում է, այդ գաղափարը արդեն սկսել է հասկանալ, այսօր մի քանի տարի առաջ օրինակ ավելի դժվար էր երիտասարդին ասել, որ պետք է դիմանալ այս դժվարություններին, որպեսզի ունենալ էս, բայց այս տարիների ընթացքում որոշակի փոփոխություններ իրենք են նկատում, որ արդեն ունեն, ասենք, քաղաքում ինչ-որ շինարարություն է եթե իրականանում, ասենք թե կամ մշակութային ինչ-որ միջոցառում է իրականանում, արդեն հասկանում են, որ այդ անում են հենց իրենք, այսինքն իրենց որևէ այլ ազգ չի օգնում, անկախ պետություն են, անում են հենց իրենք, այսինքն եթե այդ գումարները, ասենք, աշխատավարձից գումարներ կամ, այսինքն ամեն ինչ անում են, որպեսզի զարգանա իրենց քաղաքը։ Վահան, ձեր խմբի մասին կպատմեք, ձեր ռեժիսորի, օպերատորի, խմբագիր, եթե կա։ Նախորդ ուսումնեմ շնորհակալություն հայտնել նաև Արաք Եվորքյանին, որովհետև մեր ֆիլմի կոմպոզիտորն Արաք Եվորքյանն է, սաունդտրեքը, և ինքա ես, քանի որ մենք ֆիլմը դեռևս չենք ավարտել, ֆիլմը ավարտելուց հետո ֆիլմի համար առանձին սաունդտրեք է գրվել։ Սա եղած գործերից չէ՞։ Սա եղած գործերից է, բայց սաունդտրեքները փոխվելու է, Արաք Եվորքյանն առանձին սաունդտրեքները տեղադրելու, ընդանուր ֆիլմի տակ ընդեղ ինտերշումեր է լինելու, շատ հետաքրքիր։ Իսկ ռեժիսորը, ուրեմն, Արմեն Տերմեկրճյանն է, շատ, ուրեմն, բարձրակարգ ռեժիսոր է, ով ավարտել է Մոսկվայում ռեժիսուրա, հենց Մոսկվայում է ավարտել ռեժիսուրա բաժինը։ Առաջին ֆիլմն էլ է նա արել։ Առաջին ֆիլմը չէ, ինքը չի արել, երկրորդն է ինքն արել, այս սրա վրա է ինքն աշխատում, ունի նաև փոքր ֆիլմեր ինքը պատրաստած, որոնք որ այս մի երկու ամիս հետո Ֆրանսիայում փառատոն կա, Արմեն Տերմեկրճյանի ֆիլմն է այնտեղ ներկայացվելու, եւ ինքը լինելու է մեկ ամսով Ֆրանսիայում, բայց այդպես մեր աշխատանքներին չի խանգարելու։
Սենարիստը շատ պրոֆեսիոնալ է, լրագրողը Անժելա Հայրապետյանը նույնպես պրոֆեսիոնալ լրագրող է, օպերատորի մասին նույնպես, խումբը շատ պրոֆեսիոնալ աշխատում է ու շատ արագ։ Իսկ Վան հեռուստաստուդիան որտեղ է գտնվում? Վան հեռուստաստուդիան գտնվում է Գյումրի քաղաքում, ուրեմն մենք այսպես ասեմ, հա, արտադրամասն է Գյումրիում։ Մենք աշխատում ենք Երևանում, այսինքն ես միշտ առավոտից Իրիկուն Երևանում եմ, առավոտ գալիս եմ Իրիկունը գնում եմ, 120 կիլոմետրը, քանի որ մենք նաև Մոսկվայում ենք ինչ որ աշխատանքներ արել, գիտենք որ այդ 120 կիլոմետրը մեծ ճանապարհ չէ, նամանավան։ Բայց արտադրամասը, հա, արտադրամասը գտնվում է Գյումրիում, այսինքն որպես արտադրող հեռուստաստուդիա, արտադրանքը տալիս է Գյումրիում, բայց մենք հիմնականում համակորձակցում ենք եւ աշխատում ենք Երևան։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ Վան ստուդիայի տնօրեն Վահան Ղազարյանն է մեր հյուրը, մենք ասում ենք սելերսայտողներ, ձեզ հիմա ցտեսություն շատ կարճ ժամանակահատվածով, որովհետեւ գոլազդ է Արմենիա։ Վստահ եմ, արդեն արտացել են բոլորը Armenia TV-ի հետ միասին։ Մեր այսօրվա հյուրն է Վան հեռուստաստուդիայի տնօրեն Վահան Ղազարյանը։ Շարունակում ենք հետաքրքիր զրույցը մի շատ լավ ֆիլմի մասին, որը լույս կտեսնի սեպտեմբերի 21-ին, անկախությանը նվիրված։ Վահան, յուրաքանչյուր այս օրինակ մեծ նախաձեռնությունների կողքին ռեալ պետք են ուժեր, որպեսզի իրականացնենք և դրամային միջոցների, այո։ Ասեմ, որ մենք շնորհակալ եւ մենք դա մեզ կարող ենք թույլ տալ մեր եթերի ընթացքում։ Ես շնորհակալություն եմ հայտնելու հովանավորներից, նախ առաջին շնորհակալություն եմ հայտնում մարզերի բոլոր մարզպետներին, որովհետեւ մարզպետներն ու քաղաքապետերը շատ լավ են համագործակցում եւ ես անկախության 21-ին նվիրված ֆիլմը հենց իմանում են շատ լավ է մոտենում նկարանող խմբին, աջակցում, ինֆորմացիա, սկսած ինֆորմացիայից։ Նախ շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետերին եւ մարզպետներին։ Եվ նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել Armentel ընկերությանը, Pilain-ին, որովհետև գլխավոր հովանավորը հենց Pilain ընկերությունն է։ Քանի որ մենք հիմնականում գործում ենք, ուրեմն Գյումրի քաղաքում, Գյումրու աջակցություններ ցուցադրում, այսքանը երևի։ Եվ նաև շնորհակալ եմ Արա Գևորգյանին, որ ասենք առաջի ֆիլմը Անշահախնդորը, ասես որ խնդիր չկա, ես 21-ին նվիրված ֆիլմին պատրաստ եմ իմ ներդրումը կատարել։ Կարծրատիպային չէ անընդհատ Հայաստանը ցույց տալ խաչքար, եկեղեցի, բազեի թռիչք, թե դուք փորձել եք գոնե ֆորմատով փոփոխություն, որտեղ անդադար տենց ենք տեսնում մենք այս երկիրը, բայց ինքը ուրիշ ձևի է։ Ինքը զարգանում է, բայց մենք դա այդ ընթացքը ոնց որ չենք նկատում ֆիլմերը։ Ուրեմն Ավետ ջան, այսպիսի մի խնդիր կա, մենք նախքան ֆիլմը նկարահանելը ուրեմն ուսումնասիրեցինք տուրիստական կամպանիաների աշխատանքները։ Ու տուրիստական կամպանիաները հիմնականում տուրիստներին տանում են նույն տեղը, Կարնի, Գեղարդ, Սևան, Զարգացող, Դիլիջան, նույն տեղերը։ Մենք փորձեցինք ուրեմն ցուցադրել, որ Հայաստանի Հանրապետություն կան ավելի հետաքրքիր տեղեր, որովհետև մեկ անգամ տուրիստը գալուց հետո երկրորդ անգամ չի գալիս։ Մարշուտը միշտ նույնն է, այսպես ասած։ Եվ նաև մենք մեր ֆիլմում, քանի որ նաև Հայաստանի Հանրապետությունն ունի հիմ, շատ հիմ պատմություն, մենք նաև ունենք, ասենք, Վարդան Մամիկոյանի ֆիլմում ընդգրկած Վարդան Մամիկոնյանի տնկած ծառը, որի մասին օրինակ ֆիլմը շատ տալիս է նաև ինֆորմացիա, որի մասին շատ մարդիկ չգիտեն, որ Վարդան Մամիկոնյան Հայաստանի Հանրապետությունում, ասենք, Իջևան քաղաքում ծառ է տնկել, որի մոտ, ասենք, նոր ծառ է տնկել, հա, որի մոտ ծառ է տնկել Մարշալ Բաղրամյանը 3 հատ, օրինակ։ Շատ կոթողներ կան, որի մասին մոռացված են, նույնիսկ չգիտեն ոչ ոք։ Այսինքն այս ֆիլմով հետաքրքիր կլինի նաև ինֆորմացիան ենքան կլինի, որ հայի համար հետաքրքիր կլինի։ Օրինակ ասենք Երևանի մասով ասենք, բոլորս է գիտենք, ես էլ գիտեմ, որ Երևանում կա ասենք Երևանի թանգարան, չէ՞, բայց ինչի օրինակ հաջողվել գնալ Երևանի թանգարան, իսկ եթե գնացել եմ, ինֆորմացիա շատ քիչ եմ ստացել, բայց ֆիլմում ասենք Երևանի թանգարանի մասին ավելի շատ ինֆորմացիա կլինի։ Բացի այդ, ուրեմն, քանի որ Հայաստանի Հանրապետության բնակիչները ծրված են, ասենք Ամերիկայում, Գերմանիայում, Եվրոպական բոլոր երկրներում, կան ոչ միայն Երևանապնակ, կան ասենք գյումրեցի, որ ապրում է ասենք Գերմանիայում, կամ ասենք ապարանցի, ով ապրում է Մոսկվայում, ու այս ֆիլմը հերարցակվելով US Armenia հեռուստաընկերության եւ Armenia հեռուստաընկերության եթերով, ամեն մարդ կուզենա իր քաղաքը տեսնես 20 տարիների ընթացքում, իր քաղաքն ու ինչի է հասել իրեն, ասենք մանկության օրերը հիշի իրեն, եւ նաեւ մենք ֆիլմում շատ ֆիլմի
filmul շատ նաև շեշտ է տրված, որպեսզի այն բնակիչները, ովքեր որ Հայաստանի Հանրապետությունից դուրս են բնակվում եւ ունեն որոշակի ֆինանսական միջոցներ, փորձեն ուրեմն աջակցել, ոչ թե ամեն մեկ իր գյուղին, իր քաղաքին ինչ-որ բան նման ներդնի աշխատատեղ ստեղծելու պայմանով։ Շատ արվում է այդ գործընթացը, կա, բայց որ զարգանա ավելի լավ։ Վահան, մեզ տրամադրված հեռուստաժամը դժբախտաբար մտնում ավարտի, շնորհակալություն ձեզ, բավականին մեծ ինֆորմացիա տվեցիք այդ նախագծի մասին, սիրով կսպասենք սեպտեմբերի 21-ին վերածնունդ ֆիլմին, եւ ինչքան է տևողությամբ, դա էլ ասեք։ Մեկ ֆիլմի տևողությունը 45 րոպե։ 45 րոպե։ Շնորհակալություն, Արցախը ընդգրկված է։ Արցախը ընդգրկված չի, չէ։ Եվ ասեմ մի բան, որ ֆիլմը նաև ունենալու է 1000 DVD տարբերակ օրինակներ, որը որ անկախության 21-ի օրը բաժանվելու է Հանրապետությունով մեկ։ Շնորհակալություն Վան հեռուստաստուդիայում աշխատող բոլոր այն մարդկանց, ովքեր ազգանվել եւ հայանպաստ գործունեությամբ են զբաղվում, իսկ անմիջապես գովազդից չտեսահոլովակից հետո մենք հանդիպելու ենք ազգանպաստ մի իրողության մեջ, որը Տիկին Ամալյան է, իր հեռուստախոհանոցային եւ համեղ պատրաստումներով։